դերասան, երաժշտական պրոդյուսեր Գոր Հակոբյանն աշխատանքային այցով մեկնել է Միացյալ Նահանգներ նոր տեսահոլովակի նկարահանման համար։ Դերկետեմ Life-ի ծրուցում Գոր Հակոբյանը պատմել է նկարահանման ընթացքի հետաքրքիր դրվագների, սիրոհասակ հումորային նախագծում գլխավոր դերը մարմնավորելու և ընտանիքն ու աշխատանքը համատեղելու մասին։ Միացյալ Նահանգներում բնակվող Նարեկ Ֆեյսի կողմից ստացել եմ համատեղ երկ նկարահանելու առաջարկ և հենց այդ նպատակով մեկ շաբաթով մեկնել եմ Միացյալ Նահանգներ, ասել է Գորը և հավել է, որ երկն ունի ամառային տրամադրություն, թեթև բարային սիրո մասին երգ է, նույն մոտիվներով էլ տեսահոլովակն ենք նկարահանել։ Բարերի հեղինակը ես և Նարեկն ենք, յուրաքանչյուրս մեր հատվածն ենք գրել, իսկ գործիքավորում նարել եմ ես, ասել է դերասանը։ Գոր Հակոբյանը պատմել է, որ նկարահանումներն արվել են Կալիֆոռնիայում, որտեղ նա տեսահոլովակ է նկարահանել առաջին անգամ։ Նաև պատմեց նկարահանումների ընթացքում հետաքրքիր դրվագների մասին։ Երբ նկարահանում էինք տեսահոլովակը, մեզ մարդիկ էին անհրաժեշտ, ովքեր կնկարահանվեին ընդհանուր պարային տեսարաններում ու մարդիկ հայազգի չէին, իրենց համար անսովոր էր հայկական հնչյունների ներքո բարելն ու անբնական էր ստացվում։ Ստիպված իրենց ոչին համապատասխան երգ էինք միացնում, որ կարողանային պարել, ասել է նա և նկատել, որ ընթացքն իր համար բավականին հետաքրքիր է եղել։ Գոր Հակոբյանը նաև պատմել է, որ երգի համահունչ տեսահոլովակ է ստացվել և մայիսի վերջ կլինի շնորհանդեսը։ Երգիչը նշել է, որ Միացյալ Նահանգներում մշտական բնակություն չի պատրաստվում հաստատել, չնայած հաճախակի այցելում է Միացյալ Նահանգներ։ Արդեն 10 տարի է գնում գալիս եմ Միացյալ Նահանգներ, միևնույն է, չեմ հարմարվում ու չեմ պատրաստվում այնտեղ մշտական բնակություն հաստատել, նման հնարավորություն կա ընտանիքով տեղափոխվելու, բայց չեմ պատրաստվում լքել Հայաստանը, ասել է նա։ Սիրոհասակ հումորային նախագծում Գոր Հակոբյանը մարմնավորել է գլխավոր հերոսի դերը, նաև զբաղվել երաժշտական պրոդյուսինգով։ Սիրոհասակ հեռուստասերիալում հիմնականում կերպարային գիծը եղել է Լուիզա Ներսիսյանի հետ, ով ինձ համար եղել է բացահայտում, քանի որ նրա հետ աշխատում էի առաջին անգամ։ Նա իր գործում պրոֆեսիոնալ է, ընդհանուր թիմի համագործակցությունն ու վերջնարդյունքը հաջողված է։ Կարծում եմ, որ հեռուստադիտողը ևս գնահատել է։ Նախագիծը նկարահանել են 40 օր ու նկարահանումների ավարտին մեկնել է Միացյալ Նահանգներ։ Այս շրջանի զբաղվածությունս բավականին շատ է եղել, նշել է դերասանը։ Զբաղվածության մասին խոսելիս Գորը նաև անդրադարձել է ընտանիքին ու աշխատանքը համատեղելուն և շեշտել, որ ցանկության դեպքում ամեն բան հնարավոր է։ Ցանկության դեպքում հնարավոր է լինում մի քանի բան համատեղել, փորձում եմ աշխատանքս ու ընտանիքիս հետ ժամանակը ճիշտ դասավորել։ Մինչև նկարահանումները մեկնել էինք ընտանեկան հանգստի, նաև մինչև Միացյալ Նահանգներ մեկնելը հասցրել էինք կազմակերպել կնոջս, հրուշի ծննդյան արարողությունը։ Երբեմն աշխատանքային ձանաբեռնվածությունը շատ է, անգամ երբ Հայաստանում եմ լինում, երբեմն լինում է շրջան, որ մի քանի օր չեմ հասցնում ընտանիքիս տեսնել, շատ եմ աշխատում, բայց հանուն ընտանիքիս, երեխաներիս, ես անասելի եմ կարոտում նրանց, նրանք էլ ինձ, բայց փորձում եմ ժամանակիս կարևոր հատվածը տրամադրել հենց իրենց, նշել է դերասանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։